Ամոսերգուն մեզ քաջալերում է ասելով. Գոհացեք Տիրոջից, որ բարի է, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Գոհացեք Աստվածների Աստծուց, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Գոհացեք Տերերի Տիրոջից, որ հավիտյան է նրա ողորմությունը, որ նա է միակը մեծամեծ հրաշքներ անում, որ հավիտյան է նրա ողորմությունը, որ մեր խոնարհությունում հիշեց մեզ, որ հավիտյան է նրա ողորմությունը, որ փրկեց մեզ մեր թշնամիներից, որ հավիտյան է նրա ողորմությունը, որ հաց է տալիս ամեն մարմնի, որ հավիտյան է նրա ողորմությունը, գոհացեք երկնքի Աստծուց, որ հավիտյան է նրա ողորմությունը։ Եկեք գոհանանք եկեղեցի, պաշտենք ու երկրպագենք միակ Տիրոջը։
Ամեն, հալելույա Տեր, փառքը պատիվը լինի քեզ հավիտյան։ Մենք այսօր եկել ենք ասելու, դու ես մեր ապա հայրը, մենք որդիական իրավունքով ենք, Հիսուս Քրիստոսի սուրբ արյա շնորհիվ, գոհանում ենք քեզանից Տեր, քո մեծ զոհի համար, Տեր քո անգին զոհի համար, դու քո կյանքը տվեցիր, որ մենք կյանք ունենանք, հալելույա։ Քեզ հավիտյան, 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 օրդ ներգում են քեզ Տեր, մեծարում են քեզ Տեր, արժանի ես, ալելույա, ալելույա, շնորհակալություն եկեք հայտնենք սրտանց, գոհանանք այն սիրո համար, որ շնորհվել է մեզ Հիսուս Քրիստոսի միջոցով, մոտենանք նրան, մոտենանք Հիսուս Քրիստոսի սուրբ արյան շնորհիվ, հանձնվենք մեր սուրբ հզոր Տիրոջը, ալելույա, փառքես Տեր, փառքես Տեր, փառք ու պատիվ քեզ Տերս, ալելույա, պաշտում եմ քեզ, երկրպագում եմ քեզ Տեր, ալելույա, դու ես Տեր, ընդմիշտ պահում ես, դու ես Տեր, Աղվեր սիրում ես, դու ես միակավա, հայրը մեր, դու մեզ պաշտպան, այս աշխարհում ջան, դու ապաստան, և վեր մեզ համար, մեր թագավոր, մեզ արարող, Աբա, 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 թագավոր ես մեր, Հայրը սերես ու հավատարիմ ես Աբա, դու միշտ նույն ես Աբա, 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 թագավոր ես մեր, դու ես, դու ես, դու ես, դու ես հայրը մեր, դու գտածուներով հայրը սերես ու հավատարիմ ես Աբա, դու միշտ նույն ես Սպասում է քեզ Տեր, որ գահի լինես արքա մեր, որ քո առջև մեր հայր խոնարհվեն, որ քո առջև կամոք լիները քեզ օրհնեն, բոլոր ազգերը կանչեն Աբա մեր հայր, դու ես մեր արքա Թագավոր ես Տեր, դու ես, դու ես, դու ես, դու ես հայրը մեր, դու գտածուներով հայրը սերես ու հավատարիմ ես Աբա, դու միշտ նույն ես Աբա, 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 թագավոր ես մեր, դու ես, դու ես, դու ես, Հայրը սերես ու հավատարիմ ես Աբա, դու միշտ նույն ես Ամեն, հալելույա, մեր Տերը նույն է երեք այսօր և հավիտյան, նրա սերը այսօր էլ իրականանում ենք քեզ համար, և մենք սրտած ենք փառաբանելու և ասելու, հալելույա, Աբա, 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 թագավոր ես հայրը մեր, դու գտածուներով հայրը սերես ու հավատարիմ ես Աբա, դու միշտ նույն ես Աբա, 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 թագավոր ես մեր, դու ես, դու ես, դու ես, դու ես հայրը մեր, դու գտածուներով
Abba, du bist Nunez, Abba, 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 Takabornes me. Du es Heidelme. Du gepatzt der Heide, Sere, Suhaba, Barimes, Abba, du bist Nunez. Չկա քո նմանը իմ Աստված, չկա քեզ պես Աստված Տեր, շնորհակալ ենք Հայր, որ դու մեր Աստվածն ես, շնորհակալ ենք, որ պատիվ ես արել քո զավակները կոչվելու, շնորհակալ ենք, որ պատիվ ես անում մեր մեջ լինելու, շնորհակալ ենք, որ կյանք ես տվել քո առջև կանգնելու, շնորհակալ ենք ու դարձյալ ասում ենք դու ես Տեր, փառք ես, շնորհակալ ենք Հայր ամեն օրհնություններիդ ու ողորմություններիդ համար, ամեն իրավիճակների համար, փառքն ու պատիվը քեզ լինի, ամեն։ Տեր օրհնի, շնորհակալություն Տիրոջը, շնորհակալություն Հովիվ ջան, շնորհակալություն Աստծո ժողովուրդ, որ ձեր աղոթներով ես այսօր կանգնած եմ այստեղ, շնորհակալ եմ, դարձյալ ասում եմ շնորհակալ եմ, ես մի թանկ տուն ունեմ, և ես այս տունն է, և ես տան շնորհիվ է, որ ես այսօր այստեղ կանգնած եմ, այն խոսքը, որ ուզում եմ ձեր հետ բաժնեկից լինել, Հռոթի գիրքն է, Հռոթի գրքի առաջին խոսքը։ Որոշ բաներ կա այստեղ, որ սրտիս շատ հարազատ է եղել և ուզում եմ անպայման ձեզ հետ բաժնեկից լինեմ և խնդրում եմ ինձ ճիշտ հասկանաք։ Այն ինչ, որ ուզում եմ փոխանցել, դա լրիվ իմ մասին է։ Ուզում եմ կարդամ Հռոթի առաջին գլուխ, առաջինից 6-րդ խոսքը, նրանք, ովքեր որ չեն կարդացել, նրանց համար եմ ուզում ընթերցել և խորհուրդ եմ տալիս, որ անպայման գիրք շատ կարդալ։ Դատավորների կառավարության օրերին երկրումը սով եղավ, և Հուդայի Բեթլեհեմիցը մեկ մարդ իր կնկա ու երկու որդիների հետ գնաց Մովաբի երկիրը պանդխտանալու։ Եվ այն մարդի անունը Ելիմելիք, և կնկա անունը Նոյեմի, և երկու որդկանց անունները Մահալոն և Քելոն էին։ Եվ պրատացի Հուդայի Բեթլեհեմիցը և գնացին Մովաբի երկիրը և այնտեղ էին լինում։ Եվ Նոյեմի մարդը Ելիմելիքը մեռավ, և նա մնաց իր երկու որդիներով, որոնք իրենց համար Մովաբից կնիկներ առան, մեկի անունը Որփա և մյուսի անունը Հռոթ, և նրանք 10 տարի չափ այնտեղ նստեցին։ Եվ Մալոնը և Քելոնը երկուսն էլ մեռան, և այն կինը իր երկու որդկանցիցը ու մարդիցը զուրկ մնաց։ Եվ նա երկու հարցերով վեր կացավ, որ Մովաբի երկրիցը ետ դառնա, որովհետև Մովաբի երկրումը լսել էր, որ Տերը իր ժողովրդին այցելություն էր արել նրանց հաց տալով։ Ուշադրություն դարձրեք դատավորների կառավարության օրերումը երկրում սով եղավ։ Որպեսզի լավ պատկերացնեն նրանք ինչի մասին է խոսքը, թե որ տարածաշրջանի մասին է խոսքը, մի փոքր ուզում եմ անդրադարձ անեմ, որ ավելի պարզ ու հասկանալի լինի։ Սա Հուդայի երկրի մասին է, բայց մինչև այն կանվանվեր Հուդայի երկիր, դրանից առաջ մի բան էր տեղի ունեցել։ Ուրեմն այստեղ ես խոսելու եմ երեք կարևորագույն քաղաքների մասին և մինչև քաղաքների մասին կխոսեմ, դրա համար ուզում եմ մի փոքր ձեզ ներկայացնեմ ու ավելի հասկանալի լինի։ Ասեմ, որ սովը որտեղ էր ունեցել, եղել էր Բեթլեհեմում, Հուդայի երկրում, բայց Հուդայում կային մի քանի կարևորագույն քաղաքներ և ուզում եմ այդ երեք քաղաքների մասին անդրադառնալ ու ասել, դա մեկը Բեթելն էր, մյուսը Երուսաղեմը, հետո նորից նոմա Բեթլեհեմ։ Որպեսզի ավելի պարզ լինի քարտեզի վրա, եթե դուք կանգնեք, ձեր առջևում լինի այդ քարտեզը, ուզում եմ ասեմ Հուդայի երկիր,
Հուդայի երկիրը բաժանվում էր աջ կողմի հատվածում գտնվող Մովաբի երկրից աղի ծովով եւ ցախ կողմում վերևում Բեթելներ 19 կիլոմետր ներքև Երուսաղեմը, հետո 7 կիլոմետր ներքև Բեթլեհեմներ։ Պատկերացրեցիք վերևը Բեթելը, Երուսաղեմը, հետո Բեթլեհեմը։ Աղիծովներ, իսկ ներքևի հատվածում Մովաբի երկիրը, որտեղ գնացին հաց փնտրելու։ Հիմա ես ուզում եմ մի փոքր անդրադառնամ, թե ինչ էր նշանակում Բեթել, Բեթել նշանակում էր Աստծուտուն, թե ոնց այդ անվանումը առաջացավ, նրանք ովքեր չեն կարդացել, մի փոքր այստեղ նշել եմ եւ ուզում եմ դուք իմանալ, թե ինչու այդ տունը կոչվեց Աստծուտուն, կարդում եմ Ծննդոց 28-րդ գլխի 10-րդ խոսքից, այսպես է գրված. Եվ Հակոբը Բերսաբեից դուրս եկավ եւ գնաց դեպի Խարան եւ մի տեղ հասավ եւ գիշերն այնտեղը մնաց, որովհետեւ արեկակը մար էր մտել եւ այնտեղի քարերիցը առավ եւ գլխի տակը դրավ եւ այնտեղը պառկեց եւ երաս տեսավ, ահա մի սանդուղ երկրի վրա դրված եւ նրա գլուխը երկինքն էր դիպչում եւ ահա Աստծո հրեշտակները նրանով վեր էին գնում եւ իջնում Եվ ահա Եհովան կանգնած է նրա վրա եւ ասեց. Ես եմ Եհովան, քո հոր Աբրահամի Աստվածը եւ Իսահակի Աստվածը։ Այդ երկիրը, որի վրա պառկել ես, ես քեզ եմ տալու եւ քո սերունդերին։ Եվ քո սերունդները երկրի ավազի չափ կլինեն եւ կտարածվի դեպի արևելք, արևմուտք եւ դեպի հյուսիս եւ դեպի հարավ եւ քեզանով կոտրվեն երկրի բոլոր ազգերը եւ քո սերունդներով եւ ահա ես քեզ հետ եմ եւ ամեն տեղ որ գնաս քեզ կպահեմ եւ քեզ այս երկիրը կդարձնեմ որովհետեւ քեզ չեմ թողնել մինչեւ որ չկատարեմ այն ինչ որ քեզ ասել եմ Եվ Հակոբը զարթնեց իր քնիցը եւ ասեց. Իրավի Եհովան այստեղ է, եւ ես չգիտեի, եւ վախեց եւ ասեց. Ինչ ահավոր է այստեղը, սա ուրիշ բան չէ, բայց միայն Աստծո տունը, եւ սա երկինքի դուռը, եւ սա է երկինքի դուռը, եւ Հակոբը առավոտ անցկալնող վեր կացավ եւ առավ այն քարը, որ իր գլխի տակ էր դրել, եւ նրան արցանք կանգնեցեց եւ նրա գլխին յուղ օծեց եւ այնտեղի անունը Բեթել դրավ, որ թարգմանաբար նշանակում է Աստծո տուն։ Եվ հետագայում, երբ որ Աստված խոսք էր տվել, որ ասում էր հետագա քո սերունդներին այս տարածքն եմ տալու հյուսիս, հարավ, արևելք, արևմուտք եւ քո ժառանգությունը, ժառանգները պետք է այս երկիրը վայելեն, մենք գիտենք պատմությունը գնացին եւ կանանացիները այդ երկիրը գրավեցին, տեր դարձան այդ հողերին եւ այդ հողերում էլ մինչեւ հիմա ապրում են, որովհետեւ Աստված ուզեց, որ այդ երկրում ապրեն եւ այդ տարածքը Հուդա անվանվեց։ Իհարկե հետագայում բաժանվեց երկու թագավորների մեջ, բայց հետո նորից հիմա ամբողջությամբ Իսրայել է կոչվում։ Նրանք ովքեր չգիտեին այս մասին, ասում են, որ դուք պատկերացում ունենաք, որ խոսքը գրվում է այդ ամբողջ տարածաշրջանի մասին եւ Հուդայի երկրում, այսինքն այդ երկրի մեջ գտնվող թե Բեթելը Աստծո տունը, թե Երուսաղեմը, որը երկրպագության Աստծո ժողովրդի երկրպագության քաղաքն է, թե Բեթլեհեմը, որը Աստծո տան հացի տունն էր, այսինքն շտեմարաններ այնքան շատ էր, որ հացի տուն էին ասում, հացը Բեթլեհեմից գնում էր կերակրելու մյուս քաղաքներին, մյուս գյուղերին։ Եվ հանկարծ կարդում ենք, որ արդեն ստեղ կարդացինք, որ դատավորների կառավարության օրերում երկրումը սով եղավ, այսինքն այդ տարածաշրջանում սով եղավ, եւ սովը պատճառ եղավ, ասում եմ պատճառ եղավ, բայց ես կարծում եմ, որ ըստ նաեւ սրտի հարցեր, հետագայում կհասկանանք, որ այս ընտանիքը ելիմելիքը վերցներ իր կնոջը եւ տղաների եւ տեղափոխվեր Մովաբի երկիր։ Ես ուզում եմ, որ դուք լավ պատկերացնեք Աստծո տուն, Աստծո երկրպագության քաղաք, Աստծո հացի տուն եւ մյուս ափը աղի լճից այս կողմ արդեն Մովաբի երկիր։
Ես ուզում եմ դուք իմանաք, թե նրանք ովքեր որ չեն կարդացել, թե Մովաբ անվանումը որտեղից է եկա։ Մովաբ անվանումը եկել է այն բանից հետո, որ Հոբը եւ իր աղջկա ապստությունից հետո ծնված այդ որդու անունը դրեցին Ավակ աղջկա, անունը դրեցին Մովաբ, եւ այդ երկիրը ի պատիվ այդ տղայի կոչվեց Մովաբի երկիր։ Ասեմ, որ այդ Մովաբի երկիրը լի էր ջրերով, որովհետեւ թարգմանաբար նշանմա ջերերի ծովերի երկիր, այսինքն եւ եթե ջերերն էլ առատ էին, բնականաբար այն անապատում, որտեղ ջուր է լինում, բնականաբար անապատը ծաղկում է եւ պատահական չէր, որ Ղովտը անգամ Աբրամի հետ սակարկելուց ինքը իր աչքերը ուղղեց այն կողմը, որտեղ որ ջուր կար եւ առատ էր, այսպես ասած, բերքն ու բարիքները։ Այդպես էլ այդ երկիրը Մովաբի երկիրը համարում էր ջրի առատության երկիր եւ նրանք իրենց ոտքերը ուղղեցին դեպի այդ երկիրը։ Ինձ համար շատ տխրալի է, որ իսկապես նրանք ընտրեցին այդ երկիրը Մովաբ, որը ընկած երկիր էր։ Մովաբ, որ ընկած քաղաք էր, ընկած Աստծու շնորհքից, Աստծու պաշտամունքից։ Այս երկիրը կռապաշտության եւ պղծությունների երկիր էր։ Եվ ինչ էր մտածում Ելիմելիքը, որ վերցրեց իր տղաներին ու իր կնոջ ու հենց ընտրեց Մովաբի երկիր։ Ես հասկանում եմ, կա նախախնամություն, կարող ենք պատճառաբանել, որ ծրագիր կար, բան չունեմ ասելու, բայց Աստված կարող է նաև ծրագիրը այնպես դասավորել, որ այդ հարցը կարող էր գալ հենց այդ երկիրը, հացի երկիրը, բայց այստեղ մի կարևոր բան կա, որի վրա ես ուզում եմ դուք ուշադրություն դարձնեք։ Հացի երկրում հացը պակասեց ու վերելան թռան գնացին հացի երկրից։ Կներեք այս բառից համար, որ ասում եմ թռան գնացին։ Հետո մենք կտեսնենք ինչի համար եմ ասում թռան գնացին։ Ասեցինք ով էր այդ որ գնացին երկիրը, ներկայացրեցի արդեն Մովաբի երկիր, որը լի էր ամեն տեսակյան շնորհքություններով։ Արդյունքն ինչ եղավ այս ընտանիքի հետ։ Արդյունքն այն եղավ, որ ամուսինը Ելիմելիքը մահացավ, հետագայում որդիները զոհվեցին, սպանվեցին, եւ ինքը մենակ դառնությամբ լեցուն ստիպված եղավ հետագայում վերադառնալ իր երկիր։ 10 տարի նրանք մնացին այդ երկրում։ Իհարկե տղաները հասցրեցին ամուսնանալ, իրենց համար ընտրեցին մովաբացի աղջիկներ կանայք, բայց մենք կարդում ենք, որ այս քույրիկ, այս կինը ասում էր, որ Աստված իր կյանքը դառնությունով էր լցել 10 տարիները։ Բայց ես ուզում եմ ասեմ, մեղադրել Աստծուն չի կարելի, որովհետև շատ ժամանակ մենք ենք որոշումները կայացնում ու հետո երբ որ դառնությունները գալիս են, մենք մեղադրում ենք Աստծուն, ասում ենք Աստված մեր կյանքը դառնությունով լցրեց։ Շատ ժամանակ ուշադիր դարձեք, ուշադրություն, նայած որ հարցում, նայած որ պարագայում։ Գրված է սով եղավ, հիմա ես ուզում եմ ասեմ, սով եղավ և Աստծո տանը, սով եղավ և երկրպագության մեջ, և սով եղավ հացի տանը, հաց։ Ես սա ինձ համար վերցրեցի ու հասկացա, որ սա կարող է լինի յուրաքանչյուրիս հետ։ Յուրաքանչյուր հոգևոր մարդու կյանքում էլ այսպես բան կարող է լինի։ Սով լինի քո Աստծո և Աստծո հարաբերությունների մեջ, քո երկրպագության մեջ կարող է սովի օրեր լինեն, կարող է նաև սով լինի, այո, ինչու՞ չէ, նաև քո ֆիզիկական ապրուստի հետ կապնված։ Բայց որպես Աստծո մարդ ես խորհուրդ եմ տալիս, որ մենք ուշադիր լինենք եւ հետեւողական լինենք, որ միտքը մեր չխափի ու մեր ոտքերը Մովաբի երկիր մեջ չտանի։ Ես այնքան կուզենայի, որ նրանց ոտքերը գնային, գիտեք, ես 3 քաղաքների մասին եմ խոսում, բայց Հուդայում շատ ավելի քաղաքներ կային, հնարավոր էր այնտեղ գետերի ափերին գտնվող քաղաքներում էլ լինել հնարավորություն ապրելու, բայց ես մարդիկ ավելի ճոխությունը գնահատեցին գնալ այնտեղ, բայց մոռանալով, որ այդ ճոխության հետևում կա մի դառն իրականություն, կա կռապաշտություն, կա այլասարվածություն, կա մի վիճակ, որը կբերի նրանց նաև մահվան։ Արդյունքում նրա որդիները սպանվեցին։ Ռութի 1:19-21-ում այսպես ասում, երբ որ Ռութը հետ վերադարձավ, գրված է 6-րդ խոսքում, որ ինչ մնաց, նա իր 2 հարցներով վեր կացավ, որ Մովաբի երկրիցը ետ դառնա,
որովհետև լսել էր, որ Աստված իր ժողովրդին այցելություն էր արել եւ նրանց հաց տվել։ Գիտես, սիրելի Աստծո ժողովուրդ, այո, Աստված իր ժողովրդի կարիքների հետևում կանգնած, Աստված իր ժողովրդի հետևում կանգնած է։ Այո, թեպետ ինքը 10 տարի այնտեղ մնաց, բայց ինքը հասկացավ, էլ Աստված իր օրհնությունը ուղարկել է իր տան մեջ, Հուդայի մեջ։ Այսինքն հացը մենակ չէր եղել հացի երկրում, հացի քաղաքում, Բեթլեհեմում, արդեն առատություն էր եւ Երուսաղեմում, առատություն է եւ Բեթելում, Աստծո տանը։ Այսինքն Աստված իր տունը չի թողնում, սիրելի Աստծո ժողովուրդ։ Եթե ինչ-որ ժամանակ, ինչ-որ իրավիճակներում սով է եկել, դա չի նշանակում Աստված կթողնի։ Մի շտապեք որոշումներ կայացնելու, որոշել, որ ոտներս պետք է ուղղեմ այստեղ կամ այնտեղ սով է, ոչինչ չկա, ուտելու բան չկա։ Հետո կգան օրհնության օրեր, ու դու կտեսնես, որ քո ոտերը ստիպված պիտի վազեն արդեն Աստծո տուն, քո ոտները ստիպված պիտի գնան հացի տուն։ Հռոթի 1:19-21-ում մենք կարդում ենք այսպես. Եվ երկուսը գնացին, այսինքն Հռոթը եւ իր հարսը գնացին Բեթլեհեմ հասան։ Եվ երբ որ Բեթլեհեմ եկան, սրանց պատճառով բոլոր քաղաքը շարժվեց։ Լսում եք, սրանց քաղաքով բոլոր քաղաքը շարժվեց։ Եվ ասում էին, սա է Նոյեմին։ Եվ նա նրանց ասեց. ինձ Նոյեմի մի կանչեք, ինձ Մարա կանչեք, որովհետև ամենակարողը դառնությամբ լցրեց ինձ։ Այսինքն Նոյեմի գեղեցիկ սկանչելի, իսկ Մարա նշանակում է դառնություն։ Ես գնացի լիքը, բայց Տերն ինձ դատարկ դարձրեց։ Ինչի եք ինձ Նոյեմի ասում, որովհետև Տերն ինձ խոնարհեցրեց եւ ամենակարողը ինձ վշտացեց։ Այսպես Նոյեմին ետ դարավ իր հարս Մովաբացի Հռոթի հետ Մովաբի երկրիցը։ Այսինքն ես ուզում եմ ստեղ մի հատ ուշադրություն դարձնենք։ Քաղաքը իր տեղում էր մնացել, ժողովուրդն էր իր տեղում մնացել։ Գրված է, քաղաքը շարժվեց, ժողովուրդ կար քաղաքում, երբ որ իրանք մտային, լիքը ժողովուրդ կար, որ մնացել էր։ Միթե սով այս ժողովրդի համար չէր, միթե դժվարությունները ժողովրդի համար չէր, բոլորի համար էր, բայց արի դու տեսես ժողովուրդը մնացել էին հավատալով, վստահելով, որ Աստված այո իրենց հացի երկիրը նորից հացի երկիր է դարձնելու։ Ու երբ որ Նոյեմին եկավ, նրանք գիտեին Նոյեմի պատմությունը եւ նրանք Նոյեմին չասեցին Մարա, դառնացած, դառնություն կրած, նրանք ասեցին Նոյեմի Այս ժողովուրդը չես, մեր Աստվածը, որ մեզ նայում է որպես գեղեցիկ սկանչելի։ Ես ուզում եմ ասեմ, անգամ դառնությունները, անգամ դժվարությունները, անգամ սխալները, անգամ սխալ քայլերը, որ մենք անում ենք, միևնույն է, եթե մենք իսկապես նայում ենք ամենակարողի ողորմությանը եւ մեր աչքերը ուղղում ենք նրան, ինքը նայում է մեզ որպես սկանչելի, գեղեցիկ, անկախ մեր անցած ճանապարհից, անկախ մեր կորցած 10 տարիները, անկախ մեր ապրած սխալ վայրը, անկախ մեր ապրած սխալ ձևն ու կերպը, միևնույն Աստված նայում է որպես գեղեցիկ, ահա սա է մեր Աստծո մեծությունն ու իմաստը։ Աստված է, մարդ չի։ Մարդը կարա անպայման ցածացնի, մարդը կարա անպայման խայթի, մարդը կարա ասի, այ դու սխալ էի դրա համար պատժվել ես, բայց ոչ ամենակարող Աստված ասում է, դու մի ընթացք էր, որ անցել ես ու ես քեզ որպես գեղեցիկ եմ նայում ու քո համար ճանապարհներ եմ հատում։ Եվ գիտեք, երբ որ նա եկավ, երբ հասավ, նա հասավ ճիշտ այն ժամանակ, երբ որ գարու հունձքն էր սկսվել։ Արդեն աճել էին, արդեն հասկերը բարձացել էր, այս ժամանակն էր հնձել, ուտել ու վայելել։ Մի նրբություն կա այստեղ, որ եկել էր բնականաբար նա մտածում էր, որ ինքը սխալ է, ինքը չի ցանել, ինքը չի աշխատել եւ բնականաբար ինքը պետքա խնդրի, որ թույլ տան հավաքողների հետևից մնացածը, մնացորդը հավաքի։
գնացել է, թողել է իր երկիրը, իր երկրում աճելու, ցանելու, մեծացնելու, բարձրացնելու ծառայությունները ամենը թողել է, եկել է եւ այսօր ինչ իրավունքով ինքը կարա պահանջի ասի, որ թույլ տվեք ես ուտեմ, բնականաբար նա պետք է ուղղակի երազներ, որ այս դեպքում ինձ մնում է միայն ձեզանից հետո թողածներից մի փոքր փշրանք հավաքեմ, բայց փառք Աստծո, իդեմս բոսի մենք այստեղ տեսնում ենք Աստծո կերպարը, որ նա տալիս էր այդ հնարավորությունը, ասում էր չհավաքեք, թողեք, որ իրանք ոչ թե մնացորդը հավաքեն, այլ այն կայուն բաց թողածները հավաքեն եւ նրանք էլ ապրեն, որովհետեւ նրանք մեզանից մերոնցից մեկն են։ Ուզում եմ մի բան ասել, սիրելի Աստծո ժողովուրդ, եթե այսօր մեր դալիճում կան մարդ, որ իր կյանքում ունեցել է այսպիսի դժվարություններ, որի կյանքում եւ Աստծո ծառայությունը եւ իր պաշտամունքը եւ իր ինչի չէ անձնական, ես ինձ համար եմ ասում, անձնական, նյութական ինչ որ դժվարություններ է եկել, հույսդ մի հատ նրա վրա դիր։ Նայի նրան ու ասա Մովաբը ինձի ոչինչ չի տալու, Մովաբը իմը չի, Մովաբը միայն կարա կողոպտի ինձի, Մովաբը կարա միայն ինձ թալանի, Մովաբը կարա սպանի իմ եղածը, Մովաբը կարա ոչնչացնի այն ինչ որ ինձ համար թանկ է։ Ուստի ես խորհուրդ եմ տալիս սիրելի Աստծո ժողովուրդ, եթե անգամ հացը պակասել է, միայն իր անունը կանչեք։ Վստահեք Տիրոջը, այն մարդիկ կենթանի մնացին, 10 տարի Ռութն էլ ապրեց, 10 տարի քաղաքի ժողովուրդն էլ ապրեց, բայց քաղաքի ժողովուրդը չմեռավ սովից, քաղաքի ժողովուրդը քանի գնաց, աճեց, բազմացավ, ընտանիքներ կազմեցին, ամուսնացան, երեխաներ ունեցան, երկիրը լցվեց եւ օրհնվեց նաեւ նրանց բարիքն ու բերքը։ Բեթլեհեմում նստելով Աստծո ողորմությունը արդյոք կլինի մեր կյանքում, թե չի լինի։ Ես կարծում եմ, որ նստելով չի, որ պետք է լինի։ Ես հավատում եմ, որ այդ մարդիկ ձեռները չծալեցին, նստեցին, նրանք նախ առաջին շարունակեցին իրանց պաշտամունքը, շարունակեցին Տիրոջ ծառայությունը, շարունակեցին նաև իրենց աշխատանքը։ Ժողովուրդ թղթում այսպես է գրում, եթե այգիդ չմտնես, չմշակես, չջրես, հասկը չի աճի եւ այդ դեպքում արդյունք չես ունենա։ Իսկ եթե մտնես, այգիդ մշակես, այգիդ ցանես, աճելու է եւ դու հաց ես ունենալու ուտելու համար։ Ես հավատում եմ, նրանք, որոնք անգամ սովի առաջ էին կանգնալ, նրանք անգամ այդ սովի մեջ մնացին հավատարիմ ջրելու, աշխատելու, քայլելու, գործելու մեջ։ Սա հիմա վերլուծեք մեր հոգևոր դաշտի մեջ։ Եթե անգամ իմ հոգևոր դաշտում այսպիսի իրավիճակը ես իրավունք չունեմ չելնեմ ու չաշխատեմ, ես իրավունք չունեմ չցանեմ, ես իրավունք չունեմ չմշակեմ, չքահանեմ, ես իրավունք չունեմ տիրություն չանեմ այդ ծիլերին, որովհետև վաղը այդ բերքն է, որ ինձ պետք է ապրեսնի եւ կյանք տա։ Դատելը հեշտ է, պահանջելը հեշտ է, բայց աշխատելը դժվար է։ Բայց իրականում, եթե ուզում ես արդյունքի հասնես, դու ինքդ պետք է աշխատես։ Ամեն մարդ ինքը պետք է աշխատի ինչ որ բան ստեղծելու համար։ Ամեն մարդ իր այգին ուներ, իր այգին էր մշակում ու իր այգին առատորեն եկել էր հնձելու ժամանակը։ Մարդիկ դիմացան, մարդիկ կանգնեցին եւ եկավ բարիքները վայելու օրն ու ժամանակը։ Ափսոս, որ իսկապես նա հետ դարձավ ասելով այս խոսքը մարա կանչեք, այսինքն դառնություն, որովհետև ամենակարողը դառնությամբ լծելից ինձ, ես գնացի լիքը, բայց Տերը ինձ դատարկ դարձրեց։ Ես չեմ ուզում, որ իմ կյանքում այդպես լինի, որ ես դատարկ դառնամ։ Իմ ոտները սխալ բաներ անեն, իմ միտքը սխալ բան անի, հետո վերջում դատարկ դառնացած հետ վերադառնամ։ Խորհուրդ եմ տալիս առաջինը նախ ինձ համար եմ ասում, երկրորդը դուք այս մասին լավ մտածեք։ Եթե սով ես զգում ոչինչ Տիրոջ առաջ կանգնի, ասա իմ սովը հագեցնողը մարդը չի, իմ սովը հագեցնողը դու ես, քեզ եմ ուսացել եւ ամոթով պետքա չմնամ։
ասեցի, երբ նրանք վերադարձան քաղաք, քաղաքը նրանց ընդունեց որպես նրան անվանեց Նոյեմի։ Ես ուզում եմ, որ իմ կյանքի օրերը այսպես անփառունակ դառնությամբ լեցուն չլինի իմ սխալների պատճառով, իմ սխալ որոշման պատճառով։ Ես ուզում եմ, որ ես իր հետ լինեմ մի կտոր հաց խաղաղությունով, բայց Աստծո հետ։ Մի կտոր հաց, բայց իր տան մեջ։ Մի կտոր հաց, բայց իր պաշտամունքը պահելու մեջ։ Եվ ես հավատում եմ այդ ամենակարող Աստվածը, որ ժամանակին այդ տունը տվել էր ինձ, տվել էր Իսրայել ժողովրդին, ասես կգնաք հյուսիս, հարավ, արևելք, արևմուտք ձեզ եմ տալու, դուք եք լինելու այդ երկրի տերը, տալու եմ ապրելու հնարավորություն, վայելեք այս ամենը, այդ ամենակարող Աստվածը, որ այնքան էր օգնել, որ հացի տուն էր անվանվել, հացի առատությունն այնքան շատ էր, որ գնում էր քաղաքները կերակրելու համար, այդ ամենակարողի ձեռքը չի պակասել մեզ օգնելու, չի պակասել մեզ կերակրելու, մենք ենք պակասել, ես չկամ, եթե ես իմ տեղում լինեմ, հացը հաստատ երկնքից կիջնի։ Ժողովի մեջ ասում է, որ եթե դու ցանես, երկնքից այն բարի ցողը պետք է հոսի, իջնի, լցվի քո բերքի վրա ու քո բերքը թարմ պետք է լինի, առատ պետք է լինի ու լիքը պետք է լինի։ Սիրելի Աստծո ժողովուրդ, մենք պետք է լինենք, մենք մեր տեղում պետք է լինենք, որ ցողը վերևից իջնի։ Եթե ես իմ տեղում չլինեմ, եթե իմ ցանածը բերք չլինի, բարիք չլինի, ինչ սա պետք։ Նայեք, եթե անգամ ընդունենք այս մի իրավիճակ, դու չես ցանել, լինում է, չէ, որ չես ցանում, բայց տեսնում եմ ինչ որտեղ բաներ աճում են, մենք չենք ցանել, բայց ինչ որտեղ ցորեն աճ է։ Լավ է, որ աճել է, փառք Տիրոջը, որ Աստված այդ ցորենին կյանք տվի, բայց եթե ես չկամ, այդ ցորենը ինչ պետք է լինի, ես չկամ, այդտեղ չեմ, որ ուտեմ, այդ ցորենը շատ պետք է մնա, հետո փչանա գնա, ես պետք է լինեմ, որ ուտեմ, լավ Աստված աճեցրեց, տվեց, բայց եթե ես չկամ, ոնց կլինի։ Մենք շատ ժամանակ այսպես ենք մարում, թող լինի, բայց մենք չլինենք, չկանք, ես ինձ համար եմ ասում, թող Աստված աճեցնի, թող Աստված շատացնի, թող Աստված տա, թող Աստված լիզնի, ես այս վերջերս մի փոքր բաներով եմ ասում, կիսվել եմ նաև հորմիս հետ, բայց ինչ եմ ուզում ասեմ, բայց իմ ջանքը պետք է լինի, իմ կանգնելը պետք է լինի, ես երկու գիշեր անդադար եմ մտածում, եթե ես չկանգնեմ, իմ նվնվալով բանա փոխվելու, իհարկե ոչ, ես պիտի կանգնեմ, որ Աստված այդ ցորենն է, որ տա, ես կարողանամ ուտեմ ու կշտանամ, ես պիտի կանգնեմ, մշակեմ, որ իմ այգին ծաղկի բերք տա, ես պիտի կանգնեմ, որ այդ բերքը կարողանամ հետո հավաքեմ, ցորեն անեմ, հաց անեմ, որ իմ ընտանիքն էլ ուտի, իմ ժողովուրդն էլ ուտի, իմ երկիրն էլ ուտի, կանգնել է պետք, սիրելիներս, ու վստահել է պետք։ Չեմ ուզում ոչ մեկս անփառունակ ձևով անցկացնենք 10 տարիներ ու հետո զղջումով ու թևաթափ կորցրած նորից ստիպված լինենք գանք ու ասենք Տեր նորից սկսի, ամեն բան նորից սկսի։ Թող այս հաճելի մեջ լինենք։ Նոյեմին ասեցի կոչում էր գեղեցիկ հաճելի։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս մեր կյանքը հաճելիի մեջ լինի, որ Աստված ասի հաճելի է, Աստված նայի ու ասի հաճելի է։ Ես ուզում եմ իմ կյանքի օրերն ու ընթացքը, մնացած ընթացքը, որքան որ Աստված ինձ կյանք կտա, այդպես ապրեմ, որ Աստված նայի ու ասի հաճելի է։ Ուզում եմ, որ իմ այգու աշխատանքը գոհացնի Աստծուն, իմ հաճելի ապրած կյանքով։ Օրհնում եմ ձեզ, օրհնում եմ իմ Աստծո տուն եկեղեցի։ Օրհնված լինեք, պատահական չի, ես հպարտանում եմ, որ Աստված թույլ է տվել մեր եկեղեցին կոչվել Աստծո տուն։ Հպարտանում եմ դրանով, անկեղծ եմ ասում, իմ Աստծո տուն եկեղեցի։
կանգնենք պաշտամունքի մեջ, կանգնենք իր ծառայությունը բարձր պահելու մեջ, կանգնենք աշխատանքի մեջ, կանգնենք մեր բերք ու բարիքին Տեր կանգնելու մեջ։ Աստված ասում է, ես վերևից իմ ցողը ուշադիր լսեք, Աստված ասում է, իմ ցողն է միջացնելու ձեր վրա, ձեր տունը առատ ալինելու, հացի տուն ալինելու, ու նրանք ովքեր որ միգուցե չհասկանալով կամ միգուցե հասկանալով ոտներն ուղղեցին դեպի Մովաբ, հետ են գալու, որովհետև մենք տեղ չունենք գնալու, մեր միակ տունը, մեր միակ տեղը դա Աստծո տունն է, Աստծո հետ լինելն է, միասին մշակելու, աճեցնելու, բարձրացնելու, մեր երկիրը լցնելու համար, օրհնված լինեք, ամեն։